Ֆորտունա հերոսնաընկերության մոլորակ լրատվական ծառայությունը շարունակում է իր աշխատանքը եթերում գլխավոր թողարկմամբ բարև ձեզ։ Եվ այսպես ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը շարունակում է ուշադրության կենտրոնում պահել կրթության ոլորտը և երիտասարդության ու ուսանողության խնդիրները։ Պատահական չէ, որ երկու տասնամյակ շարունակ պատգամավորի կողմից իրականացվում են լայնածավալ ծրագրեր։ Այդ մասին է ռեպորտաժը։ Մեր երկրի շարժիչ ուժը մեր մտավոր ներուժն է, որից կախված է վաղվա օրը։ Ժամանակն ապացուցել է, որ հատկապես տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում առկա զարգացումները պետք է նպատակաուղել ապագայի համար ամուր հիմքեր ստեղծելուն։ Նույնը վերաբերում է նաև մյուս ոլորտներին, իսկ մտավոր ներուժի զարգացումն ու ակտիվացումը կրթական մեկ համակարգի կամ փուլի խնդիր չէ, այլ բոլոր համակարգերի սկսած մանկապարտեզից։ Ուստի պատահական չէ, Կարեն Կարապետյանի ընդգծված ուշադրությունը հատկապես կրթության և երիտասարդության խնդիրներին սկսած հենց նախակրթարաններից ու այդպես մինչև դպրոց, բարձրագույն ուսումնական հաստատություն ու գիտությունների ակադեմիա։ Մեր երկրի զարգացման հեռանկարները Կարապետյանի համոզման ազգի կրթության և գիտության ներուժի լիարժեք կիրառումն է, որի համար պատգամավորը տարիներ շարունակ իրականացնում է բազմաթիվ ծրագրեր։ Կրթության և դաստիարակության հիմքը նախակրթարաններն են, այստեղից է պետք սկսել այն ճանապարհը, որը պետք է ապահովի վերոնշյալ առաջընթացը, իսկ հատկապես մարզերում, առավել ևս նախկին վարչական շրջաններում և հեռավոր բնակավայրերում ժամանակակից բարձրակարգ մանկապարտեզների ապահովումը պետք է լինի որոշակի հնարավորություններ ունեցող յուրաքանչյուր անհատի հոգսը, թերարժեքության վարդույթ, դպրոցում ինքնադրսևորվելու ոչ լիարժեք պատրաստվածություն, նախակրթական գիտելիքների պակաս և այլն նշվածները սպառնում են այն երեխաներին, ովքեր չեն հաճախում մանկապարտեզ կամ հաճախում են վատնեն պայմանները։ Հաշվի առնելով վերոնշյալը, Կարեն Կարապետյանը սկիզբ դրեց մանկապարտեզների կառուցման լայնածավալ ծրագրի։ Կարապետյանների ընտանիքի ավելի քան 5 միլիոն դոլար ներդրմամբ ժամանակակից ստանդարտներին համապատասխան նախադպրոցական ուսումնական հաստատություններ են կառուցվում Տաշիշ, Ստեփանավան, Ալավերդի, Սպիտակ և Իջևան քաղաքներում, քաղաքների այն թաղամասերում, որտեղ կառուցվում են կրթօջախները, մինչև որս դրանք բացակայում էին, հարյուրավոր երեխաների զրկելով լիարժեք մանկություն ունենալու հնարավորությունից։ Նոր կառուցվող մանկապարտեզները ոչ միայն լիարժեք մանկություն ունենալու հնարավորությունը կվերականգնեն, կունենան նաև ներառական ուղղվածություն, երեխաները լեզուներ սովորելու հնարավորություն կունենան։ Բացի սա, շինարարության ողջ ընթացքում մեծ ուշադրություն է դարձվում յուրաքանչյուր հարցի կահույքի փայտի որակից մինչև սեյսմակայունություն ու լիարժեք հարմարավետության ապահովում։ Բարերարի համար սկզբունքային հարցեր են, երեխաներին ամենավորակյալը սա կանոն է։ Բացի լայնածավալ այս ծրագրերը, Կարապետյանը միջոցներ է հատկացրել Թումանյանի և Սարչապետի մանկապարտեզների կահավորման համար, մարզի բոլոր իսկ 32-րդ ընտրատարածքի մանկապարտեզները առավել հաճախակի ստացել են սննդամթերք, իսկ փոքրիկների ամանորյան նվերը երբեք չի ուշացել։ Ոչ միայն երեխաներ, մեծերներ մեծ բավականություն են ստանում։ Երեխեքը ինչքան ուզմա տանը լավն, այն ընկերական միջավայրա պետք, երեխեքի ընդունման այդ պահանջարկը շատ մեծ է։ Նրա շնորհիվ է, որ մեր երեխաները հաճախում են մանկապարտեզ, ապահոված են լավ գույքով։ Կրթական հաջորդ փուլը դպրոցն է, ու ստացած կրթության որակը շատ առումներով կարող է վճռորոշ, եթե չասենք ճակատագրական լինել յուրաքանչյուրի համար, և բնականաբար չափազանց կարևոր է, որ որակյալ մանկավարժների որակյալ ուսուցման հետ միասին հնարավոր լինի ապահովել նաև բարձրակարգ պայմաններ։ Հենց այս նպատակով Լեռնահովիտ համայնքում նոր դպրոց է կառուցվել, այն կրում է Սարգիս Կարապետյանի անունը։ Մարզի մի շարք դպրոցներ պարբերաբար տարբեր աջակցություններ են ստացել, ընտրատարածքի և ոչ մի դպրոցի շրջանավարտ առանց ուշադրության չի հեռանում։ Վերջին զանգի արարողությունների համար Կարեն Կարապետյանի կողմից գումարի հատկացումը շուրջ 20 տարվա պատմություն ունի։ Լեռնահովիտ համայնքը և Լեռնահովիտի միջնակարգ դպրոցը մշտապես գտնվել է և գտնվում է Կարապետյան ընտանիքի ուշադրության և հոգացության կենտրոնում։ Մեր թիկունքին կանգնած մի մարդ, որը կարող է ցանկացած պահի օգնության գալ առանց խնդրելու, առանց նրան դիմելու, ինքը գիտի որտեղ ինչ է կատարվում և որտեղ պետք է իր ձեռքը մեկնի, որտեղ կա նրա կարիք։ Միևնույն ժամանակ չափազանց կարևոր է գնահատել այն մարդկանց աշխատանքը, ովքեր ջանք ու եռանդ չեն խնայում մեր երեխաներին որակյալ կրթություն տալու համար։ Կարապետյանի ընդգծված մոտեցումը Արցախի կրթադաստիարակչական համակարգին իրենից ենթադրում է մշտական հոգացություն ի նպատակ
նպաստ անկախ պետականության ամրապնդման ու զարգացման։ Ջավախքի նկատմամբ Կարապետյանի ուշադրությունը պատահական չէ։ Հայապահպանության գործում մեծ է հատկապես մանկավարժի դերը, ով ըստ պատգամավորի հայրենանվեր գործ է կատարում և պետք է լինի գնահատված։ Լինելով մանկավարժի զավակ, Կարեն Կարապետյանն առանձնահատուկ ակնածանք ու վերաբերմունք ունի բոլոր մանկավարժների նկատմամբ։ Վերջին 3 տարիներին պարգևատրվել են Հայաստանի, Արցախի և Ջավախքի 300-ից ավելի ուսուցիչներ, ինչպես նաև իրենց դպրոցների մանկավարժական խորհուրդների կողմից լավագույնը ճանաչված շուրջ 300 մանկավարժ։ Կարող ես վաստակել, աշխարհն էլ ունենա քո սեփականությունը իբրև, բայց մարդ չէ, գիտություն, մշակույթ չէ, արվեստ չէ, և նրանց միջոցով մեր մանկավարժներին մեծարել, գիտնականներին մեծարել ամեն մարդու բան չի։ Դժվարին ու ծանր աշխատանքի ամենակարևոր արժևորումներ ոչ նյութականը, այլ այն, որ ոչ միայն նյութականը, այլ այն, որ այսօր ուսուցիչը գնահատված է իր աշխատանքով։ Դպրոցների մասին խոսելիս անհնար է հանդեսել այն երեխաներին, ովքեր ճակատագրի բերումով հայտնվել են ընտանիքից դուրս, որոնց մանկության մոլորակն այնքան անամպ չի եղել, որքան իրենց մյուս հասակակիցներինը, և հենց այս նկատառումներից ելնելով էլ իրականացվում է հանրապետության մանկատների շրջանավարտների աջակցության ծրագիրը։ Մոտ 10 տարի Կարեն Կարապետյանի աշխատավարձն ամբողջությամբ համամասնորեն փոխանցվել է բոլոր մանկատների տվյալ ուսումնական տարվա շրջանավարտների անուններով բացված հաշվեհամարներին, իսկ ուսումնական տարվա վերջին արդեն որոշակի գումար է հատկացվել Տաշիր հիմնադրամի միջոցներից, արդյունքում հարյուրավոր պատանիներ նոր կյանքի շեմին առաջին ինքնուրույն քայլերը սկսելիս ստացել են զգալի գումարներ, ինչը նրանց հնարավորություն է տվել միջոցներն օգտագործել ուսման նպատակներով։ Մասնագիտությամբ ես հիմա սովորում եմ բժշկական քոլեջում, ատամ տեխնիկ գործ, և տենամ, եթե ստացվի այդ գումարներ դնեմ, ինչ-որ էլի ինչ-որ բան սովորելու մեջ էլի։ Շատ շնորհակալ ենք, որ մեզի նոր կյանք մտնելու շեմին ձեզ նվեր են անում։ Ազգանվեր ծրագիրը մեզ բոլորիս հնարավորություն է տալիս, որ մեր ապագան լավ կերտենք։ Գումարը միշտ էլ կարևոր է այս կյանքում, այդ հասկացել ենք դեռ փոքրուց, առանց գումարի կյանքը դժվար է պատկերացնել, ու Կարեն Կարապետյանից շատ շնորհակալ ենք դրա համար։ Գումարը կտնօրինեմ ուսմանս վարձերի համար, ուզում եմ ընդունվեմ մանկավարժական։ Կրթական շղթան ամբողջանում է բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Կարեն Կարապետյանի համոզմամբ բարձրակարգ կրթություն ստացած ուսանողների քանակն է մեծապես պայմանավորելու մեր ապագայի հնարավորությունները, այդ իսկ պատճառով բազմաթիվ ծրագրեր են իրականացվել ուղղված ուսանողներին ոգևորելուն, նրանց ներուժն առավել ակտիվացնելուն։ Մասնավորապես Հայաստանի, Արցախի և Ջավախքի 300, ապա և Լոռու մարզի 400-ից ավելի բարձր առաջադիմություն ունեցող ուսանողների պարգևատրումը դրամական մրցանակով ոչ թե սոսկ աջակցություն է, այլ առաջին հերթին խրախ ուսանք, որպեսզի ուսանողները հետագայում ևս առավել ոգևորությամբ սովորեն։ Երբ դու չես մտածում անգամ, որ կլինեն նման հետաքրքիր պահեր, նման հետաքրքիր առաջ մղումներ, հա, սա ուսանողի համար, չգիտեմ, մեծ քայլ է ավելի լավ սովորելու, ավելի առաջ գնալու նպատակներին հասնելու համար։ Իմ կողքին և մնացած բոլոր մեր մարզի երիտասարդների կողքին կա Կարեն Կարապետյանի նման լավ մարդ, լավ բարերար, որը միշտ աջակցում է երիտասարդներին, միշտ կանգնում է մեր թիկունքին, միշտ լավ սողորող երիտասարդների կողքին, և ոչ մի հարց անպատասխան չի թողնում։ Լավ կրթությունից զատ կարևոր է նաև պատշաճանգիստը, ինչի հնարավորությունը բոլորը չէ, որ ունեն։ Ուստի միայն վերջին տարիներին շուրջ 2500 լորեցի ուսանող հնարավորություն է ստացել իր երրորդ ակտիվ հանգիստն անցկացնել գեղատեսիլ ծաղկաձորում։ Սակայն երիտասարդները ծաղկաձորում սոսկ չեն հանգստանում, նրանց համար կազմակերպվում են տարբեր ինտելեկտուալ, մարզական միջոցառումներ, քննարկումներ ու հանդիպումներ։ Նման հավաքները հնարավորություն են տալիս երիտասարդներին ճանաչել միմյանց, նկատառումների և տեսլականների փոխանակում իրականացնել, ապահովել շփումներ, որոնք արդեն ապագայում կարող են օգտակար լինել իրենց գործունեության համար։ Կարեն Կարապետյանի նպատակն է այս կերպ հնարավորություն տալ երիտասարդներին ինչպես ակտիվ հանգստի, այնպես էլ փորձի փոխանակման, համախմբման և, որ կարևոր է, նոր նախաձեռնությունների ու ծրագրերի համատեղ իրագործման։ Երիտասարդների երրորդ հավաք հանգստի ծրագիրը կշարունակվի նաև առաջիկայում։
Հայաստանում։ Կարեն Կարապետյանի որոշմամբ Հայաստանում սովորող ջավախցի 200 ուսանողներ հունվարին կընդգրկվեն երիտասարդների ծաղկաձորյան երորյա հանգստի արդեն ավանդական դարձած ծրագրում։ Հիշեցնենք, որ այդ ծրագրի շրջանակներում դեկտեմբերի ընթացքում 2 փուլով ծաղկաձորում իրենց երորյա հավաքանգիստը կանցկացնեն լորեցի 400 ուսանողներ։ Երորյա հանգստի շնորհիվ ես կարողացա իմ հաղորդակցման շրջանակները ընդլայնել։ Որն օրենք ապրում, որ չենք ուզում, որպեսի ժամանակ անցնի։ Արդեն լսել էի այս ամենի մասին եւ գալով այստեղ դրանում համոզվեցի։ Հագեցած էր եւ ես թվում է ակտիվ հանգստի համար սրանից ավելին հարկավոր չէ։ Կարեն Կարապետյանը պարբերաբար հանդիպումներ է ունենում ուսանողների հետ, պատգամավորը ծանոթանում է նրանց խնդիրներին, համատեղ քննարկվում են ուսանողներին հուզող հարցեր։ Լսելով երիտասարդների մասնագիտական մոտեցումները, պատգամավորը տալիս է արժեքավոր խորհուրդներ, կարևորում որակյալ կրթություն ստանալու անհրաժեշտությունն ու աջակցում երիտասարդների առաջադեմ գաղափարների իրագործմանը։ Հանդիպումները նպատակ ունեն երիտասարդության մեջ ձևավորելու վստահություն, որ իրենք միայնակ չեն իրենց խնդիրների հետ։ Բնականաբար վերոնշյալ տեսլականում չի կարող անտեսվել գիտական ներուժը։ Կարեն Կարապետյանը գերակա է համարում առավելագույնս նպաստել մեր գիտական ներուժի պահպանմանն ու նրանց հնարավորությունների լիարժեք կիրառմանը, եւ տարիներ շարունակ հնարավորինս աջակցում է այդ ներուժի ակտիվացմանը, ջանքեր ներդնում, որ Հայաստանը լինի ոչ թե մտավոր ներուժն արտահանող երկիր, այլ գիտական զարգացած կենտրոն։ Մասնավորապես պարբերաբար անցկացվում են տարբեր մրցույթներ, որոնց մասնակիցները արժանանում են խրախուսանքների։ Անցած տարիների ընթացքում պարգևատրվել են հանրապետության երիտասարդ գիտնականները, ապա նաև Լոռու մարզի երիտասարդ գիտնականները։ Կարծում եմ, որ համապատասխան միջոցառումների ձեռնարկման շնորհիվ կարող ենք հասնել լուրջ աջակցություններ, քանի որ պոտենցիալ շատ ունենք մեր։ Ես անձամբ ներքին այդ խոհանոցը տիրապետելով կարող եմ այդպես ասել։ Ձրանով ոչ միայն մենք աջակցում ենք մեր երիտասարդ գիտնականներին, այլև ըստ էության աջակցում ենք պետությանը այն թիրախային խմբերի առումով, որտեղ դեռևս հնարավորությունները բավարար չեն։ Ինչպես գնահատվեց մեր աշխատանքը, շատ հաճելի է, որ մենք էլ այսպես չանտեսվեցինք։ Բացի սոցիալական հենքից, չափազանց մեծ նշանակություն ունեն նաև աշխատանքային պայմանները, որ իրենց գործունեությունն են ծավալում մեր գիտնականները։ Գիտությունների ակադեմիայի շենքի և նիստերի դահլիճի վերանորոգման նպատակով Կարեն Կարապետյանը ներդրել է շուրջ $1 million։ Սա հնարավորինս սեղմ նկարագիրն է Կարեն Կարապետյանի կողմից նշված ոլորտներում և ուղություններով տարվող աշխատանքների, որոնց պտուղները շատ դեպքերում տեսանելի են այսօր, որոշներն էլ գալիս են ծառայելու վաղվա օրվան։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզում մտահոգիչ են ամուսնալուծությունների և մահացության ցուցանիշները։ Հերմինե Յավրյանն է ուսումնասիրել իրավիճակը։ Պաշտոնական տվյալներով Լոռու մարզն աչքի է ընկնում մահացության ու ամուսնալուծությունների բարձր ցուցանիշներով։ Հայաստանի ազգային վիճակագրական ծառայության հրապարակած տվյալների համաձայն Հայաստանի բնակչության թիվը 2016 թվականի 9 ամիսների ընթացքում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ նվազել է մոտ 10,000-ով։ Հոկտեմբերի 1-ի դրությամբ բնակչության թիվը կազմում է 2,993,900 մարդ։ 3 գերամսյակների բնական հավելաճը կազմում է 9,4,000, իսկ միգրացիայի գնահատման ցուցանիշը 14,100։ Ըստ պաշտոնական տվյալների, նախորդ տարվա համեմատ և ծնելության և մահացության մակարդակը նվազել է համապատասխանաբար 2,3 և 2,5%-ով։ Ամենաբարձր ծնելությունը գրանցվել է Երևանում, իսկ ամենացածրը Սյունիքում և Տավուշում։ Մահվան դեպքերն ամենաշատը գրանցվել են Լոռիում, Տավուշում, Շիրակում և Վայոց ձորում։ Ընթացիկ տարվա 3 երամսյակների տվյալներով, այսինքն հոկտեմբերի 1-ի դրությամբ, Վանաձոր քաղաքում և Գուգարքի տարածաշրջանի համայնքներում ծնվել է 952 երեխա, որից 463-ը իգական, 489-ը արական սեռի։ Նոյեմբերի 30-ի դրությամբ նորածինների թիվը կազմում է 1308 երեխա։ Մահացությունների երամսյակային պատկերն իրենից ներկայացնում է 958 մարդ, այդ թվում 453-ին և 505 տղամարդ։
Հանրապետությունում նվազել են ամուսնությունների և ամուսնալուծությունների թվերը։ 2016 թվականի 9 ամիսների ընթացքում ամուսնության դեպքերը կազմել են 12088 դեպք, որոնք նախորդ տարվա համեմատությամբ նվազել է 7.9%-ով, իսկ ամենաշատ ամուսնությունները գրանցվել են Երևանում, Կոտայքում, ամենացած ծշտությանիշը եղել է Գեղարքունիքի մարզում։ Վանաձորում և Գուգարքի տարածաշրջանում ամուսնությունների թիվը այսօրվա տվյալներով կազմում է 562։ Հանրապետությունում նշված ժամանակահատվածում գրանցվել է ամուսնալուծության 2682 դեպք, ինչը 2015 թվականի նույն ժամանակահատվածի համեմատությամբ նվազել է 4.2%-ով։ Ամենաշատ ամուսնալուծությունները գրանցվել են Լոռու մարզում և Երևանում, մեզ մոտ ամուսնալուծությունների թիվը 189 է։ Հայաստանի Հանրապետությունում 2016 թվականի հունվար-սեպտեմբեր ամիսներին գրանցված 1000 ամուսնությունների համեմատությամբ բարձրանալ է ամուսնալուծության 222 դեպք 2015 թվականի նույն ժամանակահատվածում արձանագրված 213-ի համեմատ։ Հայաստանի ազգային վիճակագրական ծառայության մարդահամարի և ժողովրդագրության բաժնի պետի հաղորդած տվյալների համաձայն ամենաշատ դեպքերում մահ գրանցվել է արյան շրջանառության հիվանդություններից 47% և 19.8% նորագոյացություններից, 8.2% շնչառական օրգանների հիվանդություններից, 6% մարսողական հիվանդություններից և 0.9% վարակիչ հիվանդություններից։ Վերջին երամսյակի տվյալները հայտնի կլինեն հունվար ամսին։ Հերմինե Յավերյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը և մեր մարզական դուրը, ուրախ եմ տեղեկացնել, որ լորեցի կարատեիստը դարձել է աշխարհի չեմպիոն։ Այդ կապակցությամբ մեր տաղավարում հյուրընկալել ենք Սուրեն Օչինյանին, ով հանդիսանում է Հայաստանի ուդոշին մարտարվեստի ֆեդերացիայի նախագահ, Վահան Դաղբաշյանին, ով հանդիսանում է մրցանակակրի մարզիչը, Հայաստանի ուդոշին մարտարվեստի ֆեդերացիայի փոխնախագահը, Վանձորի 25-րդ դպրոցի ֆիզկուլտուրայի ուսուցիչ և մեր հերոսը Հովանես Հակոբյան, կարատեի աշխարհի գավաթի առաջնության առաջին մրցանակակիր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհավորում եմ բոլորիդ, քանի որ սա հավասար, կարծում եմ, հաղթանակ է, հավասար ուրախ եք այդ հաղթանակի կապակցությամբ, և մինչև մեր հերոսի հետ կզրուցենք, պարոն Օչինյան, խնդրում եմ ասեք, առաջիկայում ինչ է պետք սպասել ձեզանից, արդյոք կունենանք նոր չեմպիոններ։ Նախ շնորհակալություն հյուրընկալելու համար և անդրադառնալու համար այս կարևոր երևույթին։ Ես էլ եմ շնորհավորում Հովիկին և շնորհավորում եմ բոլոր նրանց, ովքեր հասել են այդ բարձունքներին, և մաղթում եմ մյուսներին, ովքեր որ այդ ճանապարհին են ձգտում ունեն հասնել դառնալ աշխարհի չեմպիոն, բոլորին հաջողություն եմ ցանկանում։ Առաջիկա մրցումներ մենք ասեմ, որ տարեկան մենք Եվրոպայի և աշխարհի առաջնություն հրավերներ բավականին շատ ստանում ենք, և բարբերաբար փորձել ենք մասնակցել այդ մրցաշարերի, 2001-2005 թվականներին ևս ունեցել ենք հաջողություններ, բայց դրանից հետո ֆինանսական պատճառներով և անհամեստություն չլինի, երբ որ համոզվեցինք, որ մեր իրոք գիտելիքները ստանալով աշխարհի լավագույն վարպետներից չի զիջում աշխարհի միջոցառումներին, արդեն դնում ենք նժարի վրա, որ արժե գումարներ ծախսել գնալ, թե չէ, և այնպես ստացվեց, որ Հովիկ Հակոբյանի հայրը անձամբ ֆինանսավորեց իր տղային և մի քանի մրցումների մասնակցեց, և արդեն երրորդ մրցումներին ունեցավ այս հաջողությունը։ Եվ որպիսի մենք նորից կարողանանք մյուս մրցաշարին մասնակցել, կարծում եմ, որ այս նոր կազմակերպությունը գրանցելով մենք կարողանանք լուծել մեր ինքնաֆինանսավորման հարցերը և լավագույն աշակերտներին ընտրելով մյուս մրցաշարին արդեն ինքնուրույն ծնողներին օգնելով և միգուցե նաև առանց ծնողների մեր անմիջական ծախսերով և որոշ բարերարների միջոցով կարողանանք մասնակցել նաև էլի մյուս մրցաշարերի։ Շատ բարի, պարոն Դաղբաշյան, փաստորեն ձեր մարզիկն է, դուք անհատապես զբաղվում եք նրա կարիերայով և ճանում եք, որ այսպիսի հաջողություններ գրանցի, հետաքրքիր է, որն է առավելությունը, ինչու կարողացավ հաղթել այս մրցաշարում։ Ի սկզբանե ասեմ, որ կարատեում կան խոշոր երկու կազմակերպություններ՝ սպորտային և ավանդական ուղղվածությունների։ Բարեբախտաբար Հովանեսը երկու այս տարվա մեջ երկու առաջնություններին է կարողացավ մասնակցել։ Հոկտեմբերին նա մասնակցեց աշխարհի ավանդական կարատեի առաջնությանը, որտեղ թիմային կազմով գրավեցին 4-րդ մրցանակային տեղը, իսկ արդեն նոյեմբերին մասնակցեց Բաթումիում սպորտային կարատեի առաջնությանը աշխարհի և ունեցավ լուրջ հաջողություններ։ Առավելությունները, նպատակները
կասեմ այն, որ նպատակադրված լավ աշակերտ է, լավ աշխատասիրությամբ աշկի է ընկնում։ Դժվարությունները այն են, որ արդեն սովորում է ֆիզկուլտուրայի ինստիտուտում և դժվար է նրա այդ հաճախակի աշխատել, բայց շաբաթվա գոնե 1-2 օրը մենք կարողանում ենք այդ խնդիրները լուծել։ Շատ բարի, եւ Հովհանես, այսպիսի ուրախություն ես պատճառել ոչ միայն քո մարզչին եւ ոլորտի ներկայացուցիչներին, նաեւ բոլոր լորեցիներին, որքան ժամանակ է որ զբաղվում ես կարատեով եւ որը ես համարում քո հաջողության տեխնիկա։ Կարատեով զբաղվում եմ արդեն 8 տարի, սկսել եմ զբաղվել 2008 թվականից, իսկ զբաղվում եմ մարզիչի մոտ եւ ես համարում եմ խմբային աշխատանքի արդյունք, իմ մարզիչների շնորհիվ եւ իմ նպատակների շնորհիվ ես հասա այսօր։ Շատ բարի, եւ առաջիկայում շարունակելու կարատեի, այսպես արդեն մարզչական գուցե, նաեւ այսպես օրինակ ծառայելու մյուսներին, ինչ նպատակներ ունես։ Այո, իհարկե, ես նույնպես ուզում եմ բացել իմ խումբը, դառնան աշխատել որպես մարզիչ, սակայն հունվարին սովակաշում եմ բանակ եւ բանակից վերադառնամ, այդ ժամանակ արդեն կշարունակեմ իմ կարիերան։ Լավ, եւ մենք խոսում ենք այսպես աշխարհի առաջնության հաղթանակի մասին, բայց գիտեմ, որ նույն օրը փաստորեն այլ մրցույթներ են եղել, որ հաջողություններ ես ունեցել դրանք, ինչ կասես։ Այդ նույն օրը տեղի ունեցավ նաեւ Եվրոպայի 8-րդ առաջնությունը շոտական կարատեի, և այդ մրցումներին անհատական կոմիտե մրցաձևում գրավեցի 3-րդ տեղը։ Ասում, որ պայքարը շատ լուրջ պայքար էր ընթանում, Եվրոպայի առաջնությանը մասնակցում էին 28 պետություններ, իսկ աշխարհի առաջնությանը 37-ը։ Եվ ինձ հաջողվեց զբաղեցնել մրցանակային տեղ։ Եվ հետաքրքիր, աշխարհի կոնկրետ առաջնության ժամանակ ով էր մրցակիցը, ում հաղթեցիր, որ դարձար։ Առաջ փուլում ռումինացուն եմ հաղթել, երկրորդ փուլում արդեն հաղթել եմ Թուրքիայի մարզիկին, երրորդ փուլում Գերմանիայի ներկայացնող մարզիկին, իսկ չորրորդ փուլում Ֆրանսիացուն արդեն ֆինալում։ Շատ բարի, եւ հետաքրքիր է, լորու մարզում կարատեի այս տեսակով զբաղվողների թիվը որքան է։ Ուրեմն ասեմ, որ այս պայդրությամբ մենք լորու մարզում, նաեւ Տավուշի մարզում, նաեւ գյուղերում, շրջաններում ունենք գործող դպրոցներ, որ ընդհանուր մոտավորապես 300 աշակերտ, բայց չէ ասի, որ այդ թիվը մեզ գոհացնում է, հաշվի առնելով, որ արտագաղթը կա, բավականին լուրջ երեխաներ պակասեցին դպրոցներից, սակայն դպրոցները գոյատևում են և գործում են, և նույնիսկ լավ աշակերտների շնորհիվ ցանկություններ կան, որ նոր դպրոցներ բացվի, նոր աշխատանքներ տարվի։ Այդ ուղղությամբ փորձում ենք օժանդակել երեխաներին, մարզիչներին, որոնք որ արդեն սև գոտիներ են հանձնել և մարզչական փորձ ունեն, օգնելով բարձր մակարդակի մարզիչներին, վստահություններ շնչելով փորձում ենք օգնել, իհարկե ստունական շրջանում հետևական լինելով, որպեսզի մանկավարժական և հոգեբանական մոտեցումը երեխաների հետ համոզվենք, որ ճիշտ է, որ կարողանանք արդեն թույլ տալ ինքնուրույն աշխատել երեխաների հետ։ Շատ բարի, եւ եթե փորձենք ամփոփել մեր զրույցը, Հովհանես, ինչ ունես ավելացնելու, գուցե մաղթանք այն հասակակիցներին, ովքեր սպառվում են սպորտաձևով։ Ուզում եմ մաղթեմ բոլոր իմ այն մարդկանց, ովքեր ընտրել են այս ճանապարհը, մարտավեստի ճանապարհը, թող բոլորին հասնեն հաջողության, հաջողության գաղտնիքը դա անընդմեջ պարապմունքներն են, աշխատասիրությունն է, և ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ մարզիչներին, որոնք ինձ հասցրել են բարձունքների, առանց նրանց ոչինչ չէի կարող հասնել։ Եվ մարզիչին եք լսում, ամփոփիչ խոսքի ինչու՞ն եք ասել։ Ուրեմն նախ կցանկանայի ես շնորհակալություն հայտնել մեր ֆեդերացիայի բոլոր այն ծնողներին, ովքեր նրանք վստահել են իրենց երեխաներին մեր ֆիզիկական դաստիարակությանը, այդ թվում նաև Հովհանեսի ծնողներին, որոնք ոչ մի բան չխնայեցին և կարողացան աջակցել նրան ցույց տալ իր գիտելիքները միջազգային ասպարեզում, և կցանկանամ այն մարդկանց, ովքեր որ դեռ չեն կողմնորոշվել իրենց երեխայի կրթության կամ դաստիարակության հարցում, վստահորեն կարող եմ ասել, որ կարող են վստահել մեզ, մեր ընդարփնոցը լուրջ է, ուժեղ է, և գիտելիքներով, և ֆիզիկապես, և մանկավարժորեն, իշնորիվ մեր սենսեյից Սուրեն Օչենյանի, որը շատ լուրջ և լավ ավանդույթներ է դրել մեր ֆեդերացիայի համար,
Եվ կուզեի շնորհակալություն հայտնել ձեզ մեր աշխատանքը, մեր գործունեությունը լուսաբանելու համար։ Իդեպ նաև արդյունք տվելով, Հովիկի հետ մեկնել է նաև Դիլիջանից մեր սանը, Սուրեն Գևորքյանը, որ նույնպես դարձավ աշխարհի չեմպիոն 17-18 տարեկան խմբում, եւ Հովանեսն էլ շատ կարևոր է համարում ասել, որ 18-ից մինչև 35 տարեկանների մեջ է կարողացել գրավել առաջին տեղը։ Եվ Սուրենն էլ աշխարհի դարձավ չեմպիոն եւ մրցանակակիր երկրորդ տեղ Կոմիտեից եւ Եվրոպայից երկրորդ տեղ, այնպես որ ֆեդերացիան իր այդ արդյունքները առայժմ ցուցադրեց այսպես։ Լավ։ Շնորհակալ եմ, հարգելի հեռուստատիտողներ, թեմայի վերաբերյալ ունենք նաև տեսանյութ, դիտենք, որից հետո կշարունակենք մոլորակը։ Նոյեմբերի 11-ից 13-ը Վրաստանի Բաթումի քաղաքում անցկացվեց Շոտոկան կարատեդո ֆեդերացիայի աշխարհի գավաթի առաջնությունը, որին մասնակցում էին Հայաստանի բուդոշին մարտարվեստի ֆեդերացիայի հավաքականի երկու մարզիկ։ Համարմրցապայքարի արդյունքում հաղթելով ռումինացի, թուրք, գերմանացի եւ ֆրանսիացի մարզիկներին վանաձորցի կարատեիստը ճանաչվել է աշխարհի չեմպիոն։ Տարիքային չափազանց մեծ տարբերություն կար 18-ից 35 տարեկանին ու մեի մասնակցում եւ իմ երիտասարդությունը ինձ շանս էր տալի ավելի արագ աշխատել, իսկ նրանց տարիքային փորձը եւ ավելի վարպետացած լինելը իրենց համար ավելի մեծ առավելություն էր։ Հովանես Հակոբյանը կարատեով սկսել է զբաղվել դեռ մանուկասակից, ներկայումս էլ կյանքը առանց կարատեի չի պատկերացնում։ Շուտով զորակոչվելու է բանակ, վերադառնալուն պես շարունակելու է զբաղվել սիրելի մարզաձևով։ Որին զորակոչվելու եմ բանակ, բանակից հետո ուզում եմ շարունակեմ եւ ստեղծեմ իմ խումբը։ Հայաստանի բուդոշին մարտարվեստի ֆեդերացիան ձևավորվել է Լոռու մարզում 90-ական թվականներին։ Տարիների ընթացքում ֆեդերացիայի մարզիկները մասնակցել են միջազգային մի շարք մրցաշարերի եւ պատվով ներկայացրել Հայաստանը։ Օգտվելով սենսե Յորգայի գիտելիքներից, ինչ մակարդակի վրա ենք միջազգային ասպարեզում, երբ որ համոզվեցինք, որ մենք համարյաթե ոչինչով չենք զիջում, բացի մեր փորձից։ Ներկայումս ֆեդերացիան գտնվում է Լոռու մարզ կենտրոնում, չնայած դրան մասնաճյուղերը ունի Լոռու, Շիրակի եւ Տարուշի մարզերում, որտեղ մարտարվեստի հմտությունները սովորում են ավելի քան 300 մարզիկ։ Ֆեդերացիայի փոխնախագահի խոսքով մարտարվեստը նպաստում է մարզիկների ինչպես ֆիզիկական զարգացմանը, այնպես էլ նրանց ճիշտ դաստիարակությանը։ Բացի ֆիզիկական դաստիարակությունը, նրանք եւ հոգեոր դաստիարակություն են ստանում եւ լուրջ դաստիարակություն են անցնում, լուրջ դպրոց են անցնում եւ ուսումնասիրում են ոչ միայն ֆիզիկական, ասենք, վարժությունների տեխնիկան կամ դրանց կատարելագործման հմտություններին են ծանոթանում, այլ նաեւ հոգեբանությանը, թե դա ոնց պետք է կիրառել, ինչ դեպքերում։ Ֆեդերացիայի նախագահի խոսքով հայ կարատեիստները ոչնչով չեն զիջում մյուս պետությունների մարզիկներին, ավելին մասնակցելով միջազգային մրցաշարերին հանդես են գալիս լավագույն տեխնիկայով եւ հմտություններով։ Բաժե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Այսքանն էին նախատեսել Մոլորակի գլխավոր թողարկման համար, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում ամենայն բարի կցտեսություն։